Ողջույն, սիրելի հետևորդներ։ Մենք շարունակում ենք աշխատել ամռանը։ Հետևեք մեզ, որ բաց չթողնեք առաջիկա տեսանյութերը։ Հայրիկը քայլում է սպիտակ ձեռնափայտով տրված ճանապարհահատվածով։ Պետք է քայլել ուղիղ։ Արմենը և Սլավան շաշկի են խաղում։ Մերին պետք է քայլի տակտի սալահատիկների վրայով և դուրս չգա գծերից։ Մերին թռիչքներ է իրականացնում հավասարակշռության և մի շարք կարևոր հմտությունների բարելավման համար։ Անահիտը և Հովհաննեսը քայլում են սպիտակ ձեռնափայտով, զգալով միմյանց և չշեղվելով տրված ճանապարհահատվածից։ Մերին աստիճան բարձրանալ իջնելու հմտություններն է բարելավում։ Շաշկի են խաղում Արմենը և Սլավան, Սլավան Արմենին խորհուրդներ է տալիս։ Դոմինո են խաղում ընկեր Մերին և Արամը։ Սենիկի հետ իրականացնում ենք տարածական կողմնորոշման դասընթաց դպրոցից դեպի մշակույթի տուն և հակառակը։ Եվ այսպիսով Սենիկի հետ միասին որոշեցինք ինչպես պետք է տեղաշարժվել տվյալ ճանապարհահատվածով, անվտանգ քայլել, ուղիղ ճիշտ անցնել փողոց և մի շարք կարևոր հմտություններ, որ կարևոր է տարածության մեջ կողմնորոշվելու ընթացքում։ Լավ եղեք, կհանդիպենք առաջիկա տեսանյութերում։